Յուղաներկը դեռ չի հասցրել չորանալ այն երեք նկարների վրա, որոնք Տիգրան Ձիթողցյանը ստեղծել է հատուկ Երևանյան ցուցահանդեսի համար։ Նուրբ ցուցասրահը երեք հայելի խորագրով ցուցահանդեսով արվեստասերներին բացառիկ հնարավորություն է ընձեռել ծանոթանալ Նյու Յորքաբնակ Տիգրան Ձիթողցյանի այս ամռանը Երևանում ստեղծած գործերին։ 4 տարի առաջ բացվեց այս ցուցասրահը, առաջին իմ միտքը եղավ, որ մի օր կգա, երբ որ Տիգրանի ցուցահանդեսը կլինի այս ցուցասրահում, եւ այդ օրը եկավ այսօր, ես շատ երջանիկ եմ։ Գեղանկարչական ֆանտասմագորիա, սյուրռեալիզմ եւ հզոր գեղագիտական կանխազգացում, որոնցով ամբողջանում է Տիգրանի արվեստը։ Արդեն տևական ժամանակ է, որ նկարիչն ամբողջությամբ տրվել է դիմանկարի ժանրին։ Ամեն ինչ, ինչ աշխարհում տեղի ունենում դիմանկարչության, այսինքն դիմապատկերի շուրջ, այսինքն սելֆի ֆենոմենը եկավ, ֆիլտրները, ֆոտոշոփը եւ այն, եւ ինձ ամեն ինչ դա շատ է հուզում։ Վերջին տարիներին Տիգրանն ամռան ամիսներին պարտադիր լինում է Երևանում, արդեն իրագործում է Վաղեմի երազանքը, Զորախպյուրում տուն եւ արվեստանոց ցուցասրահ է կառուցել եւ փորձում է Երևանում անցկացրած ժամանակը հասցնել գոնե 6 ամսի։ Նորակառույց արվեստանոցում արդեն հաջորդ տարի ամառային արվեստի դպրոց կկազմակերպի։ Սեպտեմբերին կավարտեմ եւ արդեն շատ ավելի շատ պատճառներ կունենամ այդտեղ չգնալու։ Ես Նյու Յորքը շատ եմ սիրում, բայց Հայաստանը երևի մի քիչ ավելի շատ։ Գյումրիի Ձիթողցյանների հայտնի տոհմի ժառանգ Տիգրանը երբևէ կապը հայրենիքի հետ չի կորցրել։ Տարիներ առաջ, երբ մեկնեց Նյու Յորք, իրեն շատ էր գրավում Ամերիկայի մշակութային մայրաքաղաքը։ Ասում է, եռացող կացայի նմանվող այդ քաղաքը հատկապես գրավիչ է ամենօրյա պայքարի պատրաստ մարդկանց համար։ Բոլորը գալիս են Նյու Յորք, Նյու Յորք գալիս են լավագույններով, բոլորը գալիս են շատ մեծ ամբիցիաներով, այսինքն պատական մարդ այնտեղ չկա, պատական մարդ Նյու Յորք չի գնում, ինքը նախորդ գիտի, որ շանսերը շատ փոքր են, եւ եթե դու այնտեղ ես գնում, դու պետք է օրը գիշեր աշխատես, քո շուրջ բոլորը օրը գիշեր աշխատում են, քաղաքը երում է, այդ էներգիան ինքը ֆանտաստիկ է, ես առաջին տարիներ ընդհանրապես չէի կարող քննել այնտեղ։ Իսկ Երևանյան նոր ցուցահանդեսը չի ուսանախոստանում է նկարիչը։ Հանդիպման վայրն ամփոփող է հաջորդ տարի սեպտեմբերին Երևանում, Զորախպյուրի նոր Ձիթողցյան ցուցասրահում։ Նունե Ալեքսանյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։